Starnews-ը 3 տեղեկություն տարածեց, որ Ստեփան Ղամբարյանն ու Անի Ամիրյանը ամուսնալուծվել են։ Համացանցում այդ տեղեկությունը բուռն քննարկվեց, եւ Starnews-ը կապ է հաստատել դերասանի հետ՝ պարզելու լուրի իսկությունը։ Ստեփանը նախ տված հարցի չփոթվել է, անակնկալի է եկել եւ սկսել է լարված խոսել լրագրողի հետ։ Ի վերջո դերասանի պատասխանն այսպեսին է եղել. Այն մարդիկ, ում հետաքրքրում է այս հարցը, ասել, դո սկսեն հետաքրքրվել Արցախի ճակատագրով, այլ ոչ իմ։ Իսկ իմ կյանքում ես ինչ ուզում եմ, այն էլ կարողանում եմ անել։ Դա իմ անձնական կյանքն է։ Այսպես դերասանը հույս է տվել պատասխանից, այդպես էլ հստակ ոչինչ չասելով։ Հուսա այն դեպքում, երբ որոշ ժամանակ առաջ նրանք երկուսն էլ ազատ խոսում էին հաղթահարված խնդիրների մասին։ Նշենք, որ նրանց հարաբերություններում դեռ տարիներ առաջ ամեն բան հարթ չէր, այդ մասին նրանք չէին թաքցրել և խոստովանել էին, սակայն նշել էին նաև, որ իրենց հաջողվել է հաղթահարել ամուսնական ճգնաժամը։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ Ստեփանն ավելի վաղ նշել է. Ես երևի բարդ մարդ եմ, զբաղվածությունս էլ վրադիր և Անին երևի հերոսուհի է, որ դիմանում է ինձ, նա շատ համբերատար է։